Միասնությունը մեծ ուժ է։ Կիրգիզական հեքիաթ։ Ժուկով ժամանակով մի խելոք ծերունի է ապրելիս լինում։ Նա ինը որդի է ունենում։ Բայց արի ու տես, որ այդ որդիները հորը չեն լսում։ Ինչպես ուզում, այնպես էլ անում են։ Մեծերը ծեծում են փոքրերին, իսկ փոքրերը ատելությամբ են նայում մեծերին։ Մարդիկ ծիծաղում են նրանց վրա, մտածելով, թե խելոք ծերունին հիմար որդիներ ունի, եւ հաճախ են նրանց առանձին-առանձին բռնացնում ու ծեծում։ Օրերից մի օր հայրը անտառ է գնում եւ հետը ինը ամուր ճիպոտ է տուն բերում։ Նա հավաքում է որդիներին ու ասում. «Զավակներս, ուզում եմ ձեր ուժը փորձել։ Հապա մի փորձեք միանգամից ջարդել էս ինը ճիպոտները»։ Որդիները մեկ-մեկ փորձում են ճիպոտները ջարդել, բայց չի հաջողվում։ Երբ բոլորը հոգնում են, հայրը տղաներին մեկական ճիպոտ է տալիս։ Տղաները, վերցնելով ճիպոտը, առանց դժվարությամբ կոտրում են։ Այդ ժամանակ ծերունին որդիներին նստեցնում է իր շուրջն ու ասում. «Ես շատ եմ վախենում ձեր ապագայի համար։ Եթե դուք միասին ապրեք, ապա ոչ մի թշնամի ձեզ համար սարսափելի չի լինի։ Ճիպոտները մեկ-մեկ դուք շատ հեշտությամբ ջարդեցիք, բայց միասին ձեզնից ոչ ոք չկարողացավ ջարդել»։ Շատ չի անցնում, եւ ծերունին մեռնում է։ Տղաները ապրում են միասին, հաշտ ու խաղաղ։ Փոքրերը լսում են մեծերին, մեծերը սիրում են փոքրերին։ Բոլորն էլ աշխատում են ու իրար օգնում։ Այդ օրվանից կիրգիզները մի այսպիսի ասացվածք ունեն. «Միասնությունը մեծ ուժ է»։